Վարչապետի ընտրությունը երկրորդ փուլ, խորհրդարանում նույն պատկերն է, չկա ԲՀԿ-ն։ Այս անգամ էլ իմ քայլից հեկնածուն քաղաքական գլխավոր ամբիոնից պատասխանում է մեղադրանքներին, բայց ոչ թե Արցախի վերաբերյալ, այլ բարեփոխումների։ Նիկոլ Փաշինյանը մեկ ժամ փորձում էր ապացուցել, որ հեղափոխական օրակարգը չեն ձախողել, կառավարման համակարգը չեն տապալել։ Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի հայտնի առակը մեջբերում եմ, որովհետև սովեցի եւ դուք ինձ սնուն տվեցիք, ծարավեցի եւ խմեցրիք ինձ, բանտի մեջ էիք եւ ինձ մոտ եկաք։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր այցելում է, որպես քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարություն, ամեն օր այցելում է իր բանտարկյալին։ Արդարադատության համակարգի մասին խոսելիս Փաշինյանը չասաց, ինչ եղավ խոստացած վեթինգը, չանդրադարձավ քնչականի գործողություններին, երբ համայնքների ղեկավարների էին ծնկաչոկ բերման ենթարկում ու բաց թողում, կենտրոնացավ կալանավորների ու դատապարտյալների պահման պայմանների վրա։ Ժամանակ կար, երբ որ քրեակատարական հիմնարկում մարդիկ հերթով էին քնում։ Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը։ Առաջին անգամ։ Սենսացիոն նորությունը ըստ Փաշինյանի Սևանի մակարդակի բարձրացումն է, որը դեռ չի եղել։ Սպասվում է նախանշված ընտրություններից հետո հուլիսին։ Թուրքերին թշնամի համարում է, ամենահրատապ հարցերից մեկին տվեց նույն պատասխանը, որ երկու շաբաթ առաջ էր ասել։ Ես մենք ուրիշ բան ենք ասում, ասում ենք, որ ի վերջո եկել է ժամանակ արձանագրելու, որ այդ թշնամանքը պետք է կառավարվի։ Հետպատերազմյան ճգնաժամից դուրս գալու այն կառավարելու գործում Նիկոլ Փաշինյանի կարծիքով օգնում է Թավիշը, պնդում է, որ դա փրկեց քաղաքացիական պատերազմից։ Դուք մի հատ տեսեք այսօր ինչ մթնոլորտ է հանրապետությունում, ինչ իրավիճակ է հանրապետությունում։ Այո, մենք թուք հումորել ենք կերել, հայհոյանքել ենք կերել ամեն ինչ, բայց այսօր մենք ունենք այն, ինչ որ ունենք։ Կորոնավիրուսի դեմ պայքարում իշխանությունների գործողությունները քննադատողներին Փաշինյանը պատասխանեց հեգնանքով։ Նաև Լուսավոր Հայաստանի նախաձեռնությամբ ստեղծված քննիչ հանձնաժողովի մասին խոսելիս, որի հարցերին պետական կառույցները մինչև այս պահը չեն պատասխանել։ Մենք կներեք արտահայտությանս, մորթում էին քոր դանակով։ Այդ քննիչ հանձնաժողովը բան արեց, աշխատում է կորոնավիրուսի, բացահայտեց հանցավոր կառավարության եւ բանի ճգնաժամի կառավարման բանը, կոլապսը բացահայտել է։ Թես ասելու են ազգային ժողովը լուծարվեց, չհարցրեցինք։ Երբ հանձնաժողովի նախագահը հիշեցրեց, որ կառավարությունը իրենց հարցերին միջև հիմա չեն պատասխանել, Փաշինյանը վերաձևակերպեց իր ասացը։ Որ ձեր խոսքի մեջ նաև որոշակի ծաղրանք կար, թե ուր է քննիչ հանձնաժողովը, գործում է թե ոչ, եւ ինչ բացահայտեց միջև հիմա։ Փետրվարի 11-ին կառավարությունը ուղղվել է 251 հարցից բաղկացած մի հսկայական հարցաշար։ Կառավարությունը պարտավոր էր պատասխանը ներկայացնել երկու շաբաթվա ընթացքում, պարոն վարչապետ։ Միևնույն ժամանակ կառավարությունը առաջարկել էր ողջամիտ ժամկետ, ելնելով ծավալից, ամբողջական եւ մանրամասն տեղեկատվություն տրամադրել մինչեւ մարտի 30-ը։ Այսօր մայիսի 10-ն է, որևէ պատասխան ընդհանուր համալիր, որը խոստացվել էր եւ առաջարկվել էր կառավարության կողմից, քննիչ հանձնաժողովը չի ստացել։ Քավլիցի, իմ ասածի քննիչ հանձնաժողովի հետ կապված ամենևին հանձնաժողովի աշխատանքին, կազմին առավել եւս չէր կարող վերաբերվել։ Ես խոսում եի մակրո ցուցանիշների վերաբերյալ։ Ես հիշում եմ ինչ էր տեղի ունենում սոցիալական ցանցերում, մամուլում 2020 թվականի մայիսին, հունիսին, հուլիսին։ Իմ քայլից դուրս եկած պատգամավորին դիմել են Գեղարքունիքի բնակիչները, նշելով, որ Փաշինյանի այցի ընթացքում նրան տեսնելու ու հարց տալու հնարավորություն չեն ունեցել։ Մարդկանց մտահոգում են Վարդենիս Քարվաճար ճանապարհին գտնվող օբյեկտների ճակատագիրը, որոնց շրջանառությունը 80%-ով կրճատվել է Քարվաճարը հանձնելուց հետո։ Մենք փաստորեն որպես երկիր, կառավարություն, որևէ առաջարկ նրանց չեն կարել, մի քանի 100 աշխատակցի մասին է խոսքը, որոնք մնում են կամ արդեն մնացել են առանց աշխատանքի, եւ վերջում հատուկ խնդրանք հարցից պատասխանեք, այլ ոչ թե ինձ անձնական բնութագրումներ տվեք։ Քննարկումներ արվում են եւ այդ հարցը նույնպես քննարկել է, բայց ես հետեւյալն եմ ուզում ասել, օրինակ այդպիսի իրավիճակների օբյեկտիվ և սուբյեկտիվ բնույթը պետք է խորը ուսումնասիրել և անել հետևություններ։
Պատգամավորը եւս մեկ անգամ փորձեց ճշտել, ինչ հիմնավորման է ոստիկանի աշխատավարձը բարձրացել, սահմանը պահող զինվորականինը ոչ։ Մեկ անգամ արդեն տվել է հարցը, պատասխան չի ստացել։ Ինչ հիմնավորումներ են քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպան, կոչումով լեյտենանտ, ավելի բարձր վարձատրվում, քան հակառակորդի հետ անմիջական շփման գծում մարտական հրթապահություն իրականացնող եւ նրանից կոչումով 2-3 աստիճան բարձր զինվորականը։ Արդյոք քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպայի ծառայությունը շատ ավելի կարևոր է, ծանր, քան պետական սահմանների պաշտպանությունը իրականացնող սպայինը։ Շնորհակալություն։ Գրավոր հարցրել եք, գրավոր պատասխանը կստանաք։ Ժամանակին պետական պարտք վերցնել է քննադատող Նիկոլ Փաշինյանը, տեսակետը փոխել է։ Հիմա պնդում է, որ պետք լինի 1-2 միլիարդ էլ կվերցնի։ Այդ պարտքի թեմայից պետք չի վախենալ։ Բարեփոխումների մասին խոսող Փաշինյանին լուսավորի ղեկավարը հիշեցրեց, ոչ մի իրական ռեֆորմ էլ չի տեսել։ Օրինակ, թալանը վերադարձվեց, օլիգարխներ չկան։ Ինձ համար կառավարության գործնեության ինդիկատորը վերջին դեպքն է, որ տեղի ա ունեցել թիվ 1 ինքնաթիռի հետ։ Դե թիվ 1 ինքնաթիռը կարա գնա միտեղ, որ ամենակարևոր ինքնաթիռն է, որը տանում է երկրի ամենակարևոր մարդուն։ Փչան է այդ միտեղը։ Եթե ասենք ինչ ինդիկատոր եք դուք ուզում ներկայացնել, դա կարևոր ինդիկատոր է։ Հա, կարևոր ինդիկատոր է։ Ճիշտ է, հիմա կասենք դե ինքնաթիռը կարա փչանա, բայց դա ինդիկատոր է։ Դա սիգնալ է, որ պետական կառավարման համակարգում պրոբլեմ կա։ Կադրային քաղաքականությունում պրոբլեմ կա։ Հեղափոխությունը ա եղել իրավապահ համակարգում եք վստահել, պարոն Փաշինյան։ Ձեր վստահած մարդիկ ո՞ր են։ Այսօր այդ մասին էլ եմ խոսել։ Երեք նայեմ, Սիպյանն ասում, այո, ես էստեղ եմ, Ռոբերտ Քոչը։ Դե ո՞վ նշանակել ոստիկանապետ, որ ես երկիրը կարգի բերե։ Ես ուղղակի ապշացեմ, այսինքն այս ու այս մոտեցումներով բանը, մենք բանը, ուզում եք վերընտրվեք, որ շարունակեք, դա։ Ինչի համար։ Ժողովուրդ ջան, ռևանշ չկա։ Հայաստանը հետ գնալ ձև չունի, որտեղ ձեր ձեռքերումա դուք էլ դա չեք անելու։ Բայց անիմաստ ձեզ վախացնում են, որ եկեք մեզ ընտրեք, որ նրանք չգան։ Եկեք մեզ ընտրեք, որ մենք բանանենք, շարունակենք հեղափոխությունը։ Խորհրդարանը երկրորդ անգամ վարչապետ չընտրեց։ 3 տարի առաջ ձևավորված 7-րդ գումարման ազգային ժողով նարցակվեց։ Այն կգործի մինչև նոր ձևավորվող ազգային ժողովը կգումարի առաջին նիստը։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։